2026 թվականի հունվարի 1-ից Վրաստանում բարձրացավ թոշակառուների կենսաթոշակը։ Մինչև 70 տարեկան թոշակառուներինը բարձրացավ 20 լարիով, իսկ 70 և ավելի տարեկաններինը՝ 45 լարիով։ Թոշակները ավելացել են։ Ուրեմն կառնեի 540, կառնեմ 595։ 55 լարի ավելացել է, լավ է, լավ է, բայց կա, բայց որ նոր 55 լարին հեչ մի բանով օգուտ չէ, ինչու համար։ 1-ին 10 ավելացել է պրոդուկտը։ 1-ին 10։ Այդ 55 լարին հաշվոր կապեկ են ավելցուցել, ոչ թե 55 լարի։ Հա, ավելացել է 55 լարի, ասենք 70-ն անցերունն է ավելացել, 20 լարի մինչև 70-ն է։ Քիչ է, քիչ, քիչ է։ Այս տարում այդ թոշակը մենակ կոմունալն ու շտա անջախ դուրս կու գանք, ձեմերը գազն է, բերեմ փարակը կռուկ սուտկա վառենք, կռուկ սուտկա վառենք, էն շատ ուժեղ կվառենք, որովհետև երեխա ունենք փոքր տունը, չենք գնա չվառեսենք, էկոնոմիա չենք գնա էն է։ Թոշակառուներին մտահոգում է այլ բան։ Ասում են, դարձյալ չի հերիքի, քանի որ զուգահեռաբար բարձրանում է նաև ապրանքների գները։ Օգուտ է էնի որ ժողովրդին լավ է, դե 20 լարի ավելացել է, ինձ եմ 20 լարուն դեմը էս պրոդուկցիան հիմա թանկացել է նոր։ Էս 20 լարին ինչուն կը հերիքեն է։ Ես բան չունիմ էս ղեկավարությանը։ Ղեկավարությունը ապրի, որ ավելացել։ Բայց կազում է իջցնել այդ պրոդուկցիան, գոնե ժողովուրդը վայելի այդ 20 լարին։ Ոչ թե էս 20 լարին ինչ որ մտնի խանութն ու всё, կապեկ վեց դուս տա, դուս, էլ ինչ ունի օգուտ։ Վերջին տարիներին քայլ առ քայլ ավելանում է կենսաթոշակը, զուգահեռաբար ավելանում է նաև կենցաղային ծախսերը, կոմունալ ծախսերը և այլն։ Այս ամենի ֆոնին թոշակառուների համար թոշակի ավելացումը այդքան էլ օգուտ չէ, բայց այնուամենայնիվ նրանք շնորհակալ են մեր պետության կառավարությանը։